Նաիրի Իլիցյանը ախալքալակի շրջանի ղեկավարի պաշտոնում է արդեն 8 տարի, որի ընթացքում ողջ շրջանի բյուջեն ախալքալակն ու իր 64 գյուղերը միասին 700 000 լարից հասել է 10 միլիոնի։ Այժմ անցկացվում են ջրագծեր, կոյուղի, ասֆալտապատվում են ճանապարհներ, բայց դա բնավ շրջանի ղեկավարին չի ազատում բնակիչների քննադատություններից։ Ջավախցիները պնդում են, որ եթե անգամ կա տնտեսական աճ, ապա դա իրենց մաշկի վրա չեն զգում արդեն երկար ժամանակ։ Նրանք դժգոհում են, որ որպես Ջավախքի զարգացման ապացույց նշվող շինարարությունը Ջավախցիների մասնակցությունը 10%-ից էլ քիչ է։ Տեղի ժողովրդին աշխատանք չեն տա։ Շինարարություն գերտա, որ վերուցին է 18 տարի տելևիզորը ստրդեւին, որ 70-ից 75% պետք է աշխատի տեղի ժողովրդը շինարարության, բայց այնտեղ ընդհան 10%-ը չի կազմի։ Լրիվ դերսին թուրքերն են, վրացիներն են աշխատողները։ Պետությունը չի ազացել, ասենք ինքը եթե մի բան կնախատեսնի, ասենք ինքը նախատեսնի այն գյուղերի, որոնք բնակիչները հաստորեն վրացիներ են։ Հայկական գյուղերի համար շատ քիչ ծրագրեր են նախատեսած։ Կամ նախատեսնենք կենա ան մաշտոց միջոցով, որոնք որ այս իշխանությանը հետ են։ Եթե դու իշխանությանը հետ չես, դու ոչ գյուղատնտեսությունդ կարող ես սարքացնել, ոչ էլ կարող ես ինչ որ աշխատանք քեզ համար գտնես։ Աշխատանք չկա, եղանակային պայմաններն անբարենպաստ են, ինչի պատճառով առատբերք չի լինում։ Եղածն էլ դժվարությամբ իրացվում։ Գործազուրկ ջավախցուն գոյատվելու մեկ հնարավորություն է մնում։ Ամեն օր, որ վերցնենք օրը, ժողովրդը դուրս կգա երկրից, այլ երկրներ փնտրելու աշխատանքի տեղ, ապրուստի տեղ։ Որ գնացող ովը պետք է հետ գա։ Ընդդեմ գտնեք իրեն հանաբազոր հացը հայտարարեք ու մնա գտեղում։ Շրջանային վարչության ղեկավարը սակայն պնդում է, թե արտագաղթ չկա, ամեն ինչ նորմալ է եւ ներկա տեմպերով շարունակվելու դեպքում 2 տարում Ջավախքի բոլոր խնդիրները կլուծվեն։ Это было где-то около մոտ 5-10 տարի առաջ խոշոր տեմպերով արտագաղթ կար։ Հիմա այդ խնդիրը չկա։ Ընդհակառակը կարող եմ ասել, որ շատերը մեկնել են Ռուսաստանի Դաշնություն, հիմա կամ երկխաղացություն են ստանում, կամ էլ գալիս են այստեղ ու ներդրումներ անում գործարարության ոլորտում։ Ախալքալակի մունիցիպալիտետի ժողովի նախագահը ճիշտ հակառակ կարծիքին է։ Բոլոր տարածներից էլ այսօր արտակարգ կա, որովհետև ելի եմ ասում, սա ստամոքսի խնդիր է։ Իսկ թե ինչ խնդիրներ կարելի անել, միան աշխատատեղեր ստեղծելով, ներդրումներ կատարելով, ունեք բավականին, ասեմ, պոտենցիալ ճավախտիներ, որոնք գտնվում են Ռուսաստանի Դաշնությունում, շատ քչերն է, որ ցավով խոսում են այս երկրի մասին, բայց առանց ներդրում չեն կատարում։ Շատ ցանկալի կլիներ, որ չարախոսած լինեին ու արտակարգ չլիներ, բայց թող ապացուցեն։ Տվել բերեն։ Ինձ հետաքրքիր է այդ դերական իշխանությունների տվյալները ինչ հիմք ունեն։ Որ հիմքի վրա են ասում, որ արդագաղթ չկա։ Ինչ ստատիստիկա, ինչ վիճակագրություն է դա։ Մեր ժողովուրդը ինքը տեսնում է արդագաղթում, ամեն մարդ տեսնում է իր հարևանը կար, այսօր այն հաջորդ օրը դուրը փակես գնա չկա։ Կուտակված ոչ միայն սոցիալական, այլև մյուս բոլոր խնդիրները ջավախցիները կապում են նաև Վրաստանում ազգերի միջև հավասարության բացակայությունից։ Ջավախցին, հայ ջավախցին, իսկ այստեղ 97% հայեր են, իրեն չի զգում լիարժեք քաղաքացի։ Սա է հիմնական էությունը այն խնդիրների, որտեղից բխում են մնացածները։ Հոգնելով խնդիրների կուտակումից ու դրանք լուծելու իշխանությունների անկարողությունից, հոգնելով հողի հետ անպտուղ կռիվ տալուց և չգտնելով գոյատևելու այլ միջոց, քան քաղաքից դուրս գալն է, մարդիկ կապում են ճամփրուկները ու սպասում իրենց գնացքին, ակամա ջուր լցնելով Ջավախքը հայաթափել ցանկացողների ջրաղացին։ Սևակ Հակոբյան, Վահե Աղաջանյան, Երկիրն Այսօր, Ջավախք։